Also, dass wir gehen sonst nachher von der Marzbahne Luzanko zu tun. Aus dem Jäger in Asatagre Leistens Manuel Schmeissneritz. Er gut, da geil so wird sein Schatz Havali, aber sie dann Kerosneren Terroristen erchen. Mitka. Hamad sein wenn schon Hamad sein wenn Karoga. Karoga chain aus dem Marzbahne in den Staatsfest Karoga Irans Patkeratsumov. Aus dem Jäger in Asatagre չնայած ես մինչև այսօր չեմ հասկանում, թե փոխանակ գնային Բաղրամյան 26, ինչի գնացին այդ ՊՊԾ-ն մտան մի հատ այնտեղ, որ իրանց գան շրջապատեն, իրանք է դուրս գալու տեղ չունենան, այդ օպերացիան զուտ զինվորի, որպես ինձ հասկանալի չի, հասուտ չի, բայց դե երևի են անթերաշները, են ես իմ դրանց իդեոլոգները երևի ինձ շատ խելոք տղեկ են, էլ ինձ բաներ են մտածում, որ մենք ապուշներս չենք կարում գլխին դնենք, բայց ոչմ տղեկը հերոս են, քանի որ դուք այդքան մարդով ի վիճակի եք հերոս համարել մարդկանց, որոնք գնացել մարդ են գյուլել, ստացվել է էլի հիմի, գուցե բացվել է մի քիչ էլի գլուխներդ, որ կարող ասեք, արա կարող են Նաիրի Հունյանն էլ էր հերոս, արա կարող են նրան, ով էր տանում, ով չէր տանում, ԿԳԲ-ն էր խառը, Մոսադն էր խառը, CIA-ն էր խառը, ես իմ Պուտինն ու ես իմ ուղղափառ եկեղեցին, թե մասոնները, թե ես իմ, ոչ, ես իմ ով, բայց այդ տղեն անձամբ, արա կարող է գնացել էր այն մյուս են հարիֆների նման սասնախփոների, իր երգիրը փրկելու, որի հետևանքով մեռավ, ով, Դեմիրճյան Կարենը, այդ ավելի լավ մարդ էր, քան Շմայսը, նրանից ավելի քիչ վնաս է տվել մեր երկրին, քան Մանվելն ու Շվայսը բազմապատկած 100-ի, կամ Վազգեն Սարգսյանը, արդեն Մանրից գալիս եք, չէ՞, որ Մանվել հնարավոր չէր առանց ես Վազգենի, արդեն դուք էլ եք սկսում կռահել, որ արա ես Վազգենն էլ էր Մանվել, արա իրական Մանվելը հենց Վազգենն էր, արա ու ես տղեն գնացել էր դրանց խփելու, Մանվելին, Շվայսին, Շմայսիզմը, Մանվելիզմը, կարող է հասկանաք, որ արա միտք թույլ տանք, մի հատ գուցե ետ դառնանք սրան, մի հատ նորից գուցե հետաքննենք, որտեվ այս տղեն էլ արա գուցե ուզել հայրենիքը փրկի, ընդե ցավոք սրտի մարդիկ են մեռել, նույն կերպ, ոնց որ Սասնա ծռերը ուզել են հայրենիքը փրկել, մարդ ա մեռել, դուք էլ ներում եք, ինչի՞ ես դեպքում ներում եք այն դեպքում, ձեր ախպերությունն ու թայֆն ա, իսկ այն տղեն ձեր ախպերությունն ու թայֆը չի, ձեր թայֆաբազ մերեք ունեմ,